Ռուսական կողմի միջնորդությամբ Հայաստան է վերադարձել 10 հայ գերի, նրանք Ադրբեջանի կողմից գերեվարվել էին նոյեմբերի 16-ին։ Քննարկել են Հայաստանի առաջ ծառացած օրակարգի հարցերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ հերթական նիստին։ Ստոկհոլմում ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում տեղի չի ունեցել, հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ Ցավում են, որ հանդիպում տեղի չի ունեցել, Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել։ Ներկայացրել է Ադրբեջանի կողմից իրականացված մարդու և միջազգային իրավունքի կոպիտ խախտումները։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչի հետ։ Նոր մանրամասներ՝ Ճարտար համայնքի մոտ բռնությամբ առևանգված Ճարտարի բնակիչ Սերյան Սարգսյանի սպանության գործով պարզվել է սպանությունն իրականացրած ադրբեջանցու ինքնությունը։ Ռուսաստանաբնակ հայերի նկատմամբ յուրահատուկ սադրիչ քայլեր ադրբեջանցիների կողմից, հեռավար զրույց հորիզոնի տաղավարում Վահե Ավանեսյանի հետ։ Քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ու հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հեռախոսազրույց են ունեցել։ Նպատակը հասարակական աջակցություն բիզնեսով զբաղվող կանանց։ Հայ գործարարների ասոցիացիան իր կազմում ստեղծում է գործարար կանանց ակումբ։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամը հայտնաբերվել է աշխարհի ավելի քան 40 երկրում։ Միացյալ Նահանգները հստացրել է երկիր մուտք գործելու կանոնները։ Կորոնավիրուսային հիվանդության 419 նոր դեպք։ Համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Ռուսական կողմի միջնորդությամբ Ադրբեջանից Հայաստան է վերադարձել 10 հայ գերի, ովքեր գերեվարվել էին այս տարվա նոյեմբերի 16-ին։ Գերիներին տեղափոխող ինքնաթիռը վայրէջք է կատարել Էրեբունի օդանավակայանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի հերթական նիստին։ Նիստին ներկա են գտնվել Հանրապետություն, Ազատական, Ալյանս, Արդար Հայաստան, Ինքնիշխան Հայաստան, Հայաստանի Եվրոպական, Հայաստանի Քրիստոնեա ժողովրդավարական, Միասնական Հայրենիք և Պահպանողական կուսակցությունների ղեկավարները և ներկայացուցիչները։ Մեր արտախորհրդարանական ուժերի և կառավարության խորհրդատվական ֆորմատի հերթական նիստն է, բնականաբար մենք այսօր կքննարկենք Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած օրակարգի բոլոր հարցերը և մտքերի փոխանակություն կիրականացնենք։ Կարծում եմ նախորդ քննարկումներից կարող ենք եզրակացնել, որ առայժմ առնվազն կառավարությունը ես շարունակում եմ մեծ հետաքրքրություն ունենալ այս ֆորմատով աշխատանքում։ Ուզում եմ նաև ասել ինչու, որովհետև սա լավ հնարավորություն է նաև, այսպես ասած, հաղորդակցությունը պահել և մի տեսակետների ավելի լայն շրջանակետ առնչվել, ինչը շատ կարևոր է հետագա որոշումների կայացման ժամանակ հաշվի առնելու համար, որովհետև կան խնդիրներ, որոնք իհարկե դրանցով որոշում կայացնելու պատասխանատվությունը կառավարությանն է, մեծամասնությանն է, բայց մյուս կողմից շատ կարևոր է նաև հաղորդակից լինել այն տեսակետների հետ, որ կան քաղաքական այն շրջանակներում, որոնք դուրս են կառավարությունից, խորհրդանական մեծամասնությունից և խորհրդարանից։ Շնորհակալ եմ, մեզ հաջող և արդյունավետ աշխատանք եմ մաղթում։ Ստոկհոլմում ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում տեղի չի ունեցել։ Այդ մասին Արմենպրեսին հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ Նա ընդգծել է, որ հայկական կողմը երբեք չի խուսափել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի շրջանակներում հանդիպումներից։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել, որում մասնավորապես գրված է. Համանախագահները դեկտեմբերի 1-ին հանդիպել են Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ ԵԱՀԿ նախարարների խորհրդի շրջանակներում։ Համանախագահները ցավում են, որ չհաջողվեց Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների համատեղ հանդիպում անցկացնել Ստոկհոլմում իրենց հովանու ներքո։ Նրանք պատրաստակամություն են հայտնում անցկացնել նման հանդիպում, երբ հանգամանքները
հայերը թույլ տան շարունակել քննարկումները, որոնք սկսվել են Նյու Յորքում սեպտեմբերին և Փարիզում նոյեմբերին, ասված է հայտարարության մեջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչ Թերեզա Ռիբեյրոյի հետ։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Նախարարը ներկայացրել է ռազմական գործողությունների ժամանակ և կրակի դադարեցման ռեժիմի հաստատումից հետո ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված մարդու և միջազգային իրավունքի կոպիտ խախտումները։ Զագրեբում տեղի ունեցել քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի և Խորվաթիայի արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև։ Հայկական պատվիրակությունը ներկայացրել է Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի և Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժման հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները, գերեվարված անձանց անհապաղ վերադարձի կարևորությունը, նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության, համապարփակ և տևական կարգավորման անհրաժեշտությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո խաղաղ բանակցությունների միջոցով։ Արցախի դատախազությունը քրեական գործ է հարուցել երեք ադրբեջանցի զինվորականների կողմից ճարտար համայնքի մոտ բռնությամբ և զենքի գործադրմամբ առևանգված ճարտարի բնակիչ Սեյրան Սարգսյանին սպանության գործով։ Ըստ դատախազության Սարգսյանին տեղափոխել են ԿՕՀԱԿ կոչվող բարձունքի վրա տեղակայված մարտական դիրք, որտեղ ազգային ատալիության շարժառիթով հրազենից կրակոց արձակելով դիտավորությամբ սպանել են նրան։ Պարզվել է սպանությունը իրականացրած ադրբեջանցու ինքնությունը։ Դեպքի առնչությամբ Արցախի Հանրապետության և Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի կազմում ընդգրկված դատախազների հետ փոխգործակցության շրջանակում պարզվել է, որ Արցախի Հանրապետության քաղաքացու սպանությունը կատարել է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի շարքային Ռահիմզադե Դավիթ Գաբիլ օղլան։ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի գլխավոր դատախազների միջև ձեռք բերված պայմանավորվածության շրջանակում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի դատախազը ներկայացել է դեպքի վայր, լսել ադրբեջանական կողմի վկաներին, սպանություն կատարած անձին հետազոտել ադրբեջանցիների վկայակոչած ենթադրյալ դեպքի վայրը։ Այս պահին խաղաղապահները բանակցում են Սեյրան Սարգսյանի դիակ Արցախյան կողմին հանձնելու շուրջ։ Ադրբեջանական կողմը հերթական անգամ աղավաղել է հանցավոր դեպքի անգամանքները և դիտավորյալ սպանությունը ներկայացրել որպես Արցախի Հանրապետության քաղաքացու կողմից իրենց մարտական դիրքի ուղղությամբ հարձակման կասեցում։ Արցախյան կողմը ունի համոզիչ ու անհերքելի բավար արապացույցներ, այդ թվում ամբողջական տեսագրություն, որը փաստում է ադրբեջանական մի խումբ զինվորականների կողմից Արցախի քաղաքացուն այս պահին որպես չեզոք գոտի դիտարկվող Ղուրուսու կոչվող տեղամասից հարկադրաբար և բռնություն գործադրել լով առևանգելու ֆոտքերից ու ձեռքերից բռնած վիճակում ադրբեջանական հենակետ տեղափոխելու գործողությունները։ Տեսանյութը և մյուսապացույցները առաջիկայում կտրամադրվեն նաև ռուսական կողմին։ Դեպքի իրական հանգամանքների վերաբերյալ ճշգրիտ ու լիարժեք պատկերացում ձևավորելու համար։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցելու մասին պաշտոնական տեղեկություն ադրբեջանական կողմը դեռևս չի հրապարակել։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը մոտ 30 րոպե առաջ հայտնել է, որ ադրբեջանական կողմը այսօր Մարտունու շրջանի Կարմիր Շուկա Շեխեր համայնքների խաչմերուկում Արցախին է փոխանցել ճարտար քաղաքային համայնքի 65-ամյա բնակիչ Սեյրան Սարգսյանի դին։ Պրկարարները Սարգսյանի մարմինը տեղափոխել և հանձնել են հարազատներին։ Արցախի քնչական կոմիտեն իր հերթին հայտնել է, որ Սարգսյանի դիակի արտաքին զննության ժամանակ հայտնաբերվել է գնդակային մահացու վնասվածք։ Կարճատև դադարից հետո այսօր վերսկսվել են զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց աճյունների որոնողական աշխատանքները, որոնումները իրականացվել են Արցախի Հանրապետության հյուսիսարևելյան գոտում Մատաղիսի ուղությամբ։ Աշխատանքները այս հատվածում արդյունք չեն տվել, սակայն պաշտպանության բանակի ստորաբաժանման կողմից Մարտունու շրջանում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս մեկ աճյուն։ Այսպիսով զինադադարից հետո մինչ օրս հայտնաբերվել և տարհանվել է 1703 աճյուն։ Վերջին օրերին հատկապես Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումից սկսած ռուսաստանաբնակ ադրբեջանցիները հայերի նկատմամբ սադրանքների յուրահատուկ քայլերի են դիմում։ Դրանք որոշակի հետևանքներ են ունեցել, որոնց մասին կպատմի իմ գործընկեր Վահե Ավանեսյանը, նա մեզ միացել է Հեռավար։ Վահե, նախ սկսենք նախապատմությունից։ Բարի երեկո, Քրիստինե, ինչպես նշեցիր, դեպքերը սկսեցին ծավալվել այնից հետո, երբ Սոչիում կայացավ երեք երկրների ղեկավարների հանդիպումը։ Այդ հանդիպման զուգընթաց
համացանցում, մասնավորապես Telegram-յան ալիքներում հայտնվում էին մի շարք ադրբեջանցիներ, ովքեր հայհոյում էին հայ ժողովրդին, հայ կանանց, հայ աղջիկներին, մայրերին, և իրենք ասում էին, որ իրենց հայհոյանքների համար պատրաստ են պատասխան տալ ցանկացած հայի առջև, և նշում էին հասցեներ, որտեղ իրենք գտնվելու են, հրավիրում էին, եթե ունեք հարցեր, խնդրեմ, մենք գտնվում ենք այդ գտնվելու ենք այսին ժամին, այսին վայրում, եկեք և մենք կպատասխանենք մեր խոսքերի համար։ Գտնվեցին իհարկե մեր հայրենակիցներից մարդիկ, ովքեր որոշեցին իրոք պարզել, թե ովքեր են այդ տղաները, այդ մարդիկ, որոնք հայհոյում են հայերին, հայ ազգը, և որոշեցին հաշիվ պահանջել, հասկանալ, թե ինչում է։ Երբ նրանք գալիս են դեպքի վայրեր, պարզվում է այնտեղ ադրբեջանցիներ չկան, իրենց խոսքերի համար պատասխան տալու համար ոչ մեկ չի եկել, այլ նրանց փոխարեն այնտեղ են իրավապահ մարմինների ներկայացուցիչները, ոստիկանները, ովքեր ձերբակալում են մեր հայրենակիցներին։ Հենց առաջին իսկ նման դեպքերից հետո միանգամից Ռուսաստանի հայերի միության իրավաբանական ծառայությունը սկսել է մասնակցել մեծ թվով մեր հայրենակից դատապաշտպաններ, իրավաբաններ կցվել են այս գործերին և սկսել են պաշտպանել մեր հայրենակիցների շահերը։ Մենք խոսել ենք այսօր Ռուսաստանի հայերի միության իրավաբանական ծառայության ղեկավար Մասիս Բանդիկյանի հետ, ով մանրամասնեց, թե ինչ փուլում է գտնվում այս պահին, ինչ փուլում է գտնվում այս գործերը, և հաղորդեց մանրամասները առաջին դերքից։ Մեր հայրենակիցները հայտնվել են սխալ ժամին, սխալ վայրում, այսինքն կալանավորվել են նույնիսկ մարդիկ, ովքեր հայտնվել են։ Նույնիսկ չեմ էլ կարող ասել դեպքի վայրում, որովհետև ոչինչ տեղի չի ունեցել։ Պարզապես այդտեղ ոստիկանության աշխատակիցներն ինչ-որ պատճառով հավաքվել էին, բայց որտեղից գիտեին ոստիկանները, որ հենց այդտեղ են գնալու ազգությամբ հայ անձինք։ Սա նույնպես անհասկանալի է ու հարցը մնում է անպատասխան, բայց փաստայինն է, որ քննիչի որակումները և քրեական գործ հարուցելու նրա որոշումը իրականության հետ առաջություն չունեն։ Նրա որակումները ազգամիջյան բախումների վերաբերյալ հիմնված են ենթադրությունների վրա, իսկ օրենքի համաձայն ենթադրությունները բամասնակները չեն կարող մեղադրանքի հիմք հանդիսանալ։ Թե ինչ շարժառիթներով է քննիչն ու քննչակախումբը որոշել քրեական գործ հարուցել անհասկանալի է։ Նրանք պարզապես հիմք չունեին, ուստի նրանց վերադաս մարմինները, հասկանալով, որ դատարանը կմերժի նմամիջնորդությունը, թույլ չեն տվել քննիչներին մտնել դատարան ու համապատասխանաբար բերման ենթարկված մեր հայրենակիցներին 48 ժամ անց ազատ են արձակել։ Վահե, փաստացի մեր հայրենակիցներին 48 ժամ հետո ազատ են արձակել և որևէ մեղադրանք նրանց չի առաջադրվել։ Այո, Քրիստինե, ինչպես բացատրեց Մասիս Բանդիկյանը, նրանք որևէ մեղադրանք առաջադրելու հնարավորություն իրավական հիմքեր չունեին, բայց դա, այսպես ասած, այս սերիալի առաջին սերիան է։ Նրանց ազատ արձակելուց հետո անմիջապես նույնպես ձերբակալել են, այս անգամ արդեն այլ ոստիկաններ, այլ թաղամասի ներկայացուցիչներ եկել էին այլ վայրից, և նորից ոստիկանության մի բաժնից դուրս գալուց հետո մեկ այլ բաժնի ոստիկաններ մեր հայրենակիցներին փաստացի ձերբակալել են և տարել անհայտ ուղղությամբ։ Մասիս Բանդիկյանը, Ռուսաստանի հայերի միության իրավաբանական ծառայության ղեկավարը, այս ամենը անվանում է պարզապես մարդկանց առևանգով։ Լսենք նրա բացատրությունը այս մասին։ Բանն այն է, որ ոստիկանության բաժանմունքից դուրս գալուց հետո մեր հայրենակիցները դիմացի մայթում, երբ պատրաստվում էին բաժանվել ու գնալ իրենց տները, հայտնվում են անհայտ բաժանմունքի ոստիկանական անձնակազմեր ու նրանց տանում կրկին անհայտ ուղղությամբ։ Փաստացի սա առևանգում է։ Ռուսաստանի հայերի միությունը փաստաբանները սկսում են մեր հայրենակիցների փնտրտուքը։ Պարզվում է, որ նրանց տարել են ոստիկանության Մոսժայսկի բաժանմունք։ Կարող ենք ենթադրել, որ կալանավորումից հետո քննչական խումբը, չգտնելով նրանց հանցանքի ոչ մի ապացույց, համաձայնեցրել է մեկ այլ բաժանմունքի գործընկերների հետ, որ նրանք գան առանց փաստաբանների ներկայության ու հարազատներին զգուշացնելու, կալանավորեն մեր հայրենակիցներին, տանեն անհայտ ուղությամբ։ Նպատակն այն է, որ հետին թվով ինչ-որ գործողություններ արվի, հանցանք վերագրի, սեփական կաշին փրկելու համար։ Այս ամենը արվել է օրենքի կոպիտ խախտումներով ու կրկին մեզ մոտ հարց է առաջանում, թե ինչու։ Վահե, այս պահին քանի հոգի է դեռ կալանքի մեջ, և արդյոք այդ սադրանքը հրահրողները դեռևս անպատիժ են մնում։ Փաստացի մեղավոր են ճանաչել, այսպես արագ կարգով մեղավոր են ճանաչել երկու մեր հայրենակիցները, որոնց պատժի են ենթարկել տուգանքի ձևով, դրամական տուգանք են նրանք մոծել, իսկ 5 հոգու 10 օրվա կալանավորման են դատապարտել։ Պարզվում է, որ կան ձերբակալվածներ և մեղավորի ճանաչվածներ նաև ադրբեջանցիների կողմից, նրանց կողմից նույնպես մի քանի հոգի տուգանքի են ենթարկվել և 4 հոգի նույնպես դատապարտվել են 10 օրվա ազատազրկման։ Բայց ամեն դեպքում Մասիս Բանդիկյանն ասում է, որ շատ հարցեր ունեն
իրավապահ մարմինների գործողությունների վերաբերյալ, և նրանք իրենց բողոքի ձայնն են ուղղում ավելի բարձրաստիճան իրավապահ մարմիններին, և իրենք պահանջելու են, որպեսզի մեղավորները, այս դեպքում իրենց պարտականությունները չարաշահող ոստիկանները, ենթարկվեն պատասխանատվության։ Ռուսաստանի հայերի միությունը որոշում է կայացրել դիմել քնչական հանձնաժողովի ղեկավարին, գլխավոր դատախազին, որպեսզի անցկացվի ծառայողական հետաքննություն, ներգրավելով ներքին անվտանգության ծառայությունը և հարակից մյուս կառույցների ուժերը։ Մենք պահանջում ենք, որ ստուգվեն այս գործում ներգրաված քննիչները։ Շատ կասկածելի է նրանց վարքագիծը, և պետք է ստուգվի, որքանով են նրանք համապատասխանում իրենց զբաղեցրած պաշտոններին։ Քրիստինե, պետք է ասել, որ Մասիս Բանդիկյանը հորդորում է մեր հայրենակիցները, և ընդհանրապես մեր համայնքային կառույցների ղեկավարները նույնպես նման հորդորով հանդես են գալիս, որ երբ որ բախվում ենք նման սադրանքների, ինքնուրույն լուծումներ փնտրելու կարիք չկա, ավելի լավ է փոքրինչ խոհեմ գտնվել և նման դեպքերում չգնալ բախումների, հաշիվ պահանջելու և որևէ հարցեր պարզելու ադրբեջանցիների հետ, որովհետև մենք չգիտենք, թե ինչ է թարգնված նրանց այս քայլերի նպատակների հետևում, ինչ է կանգնած, և նրանց համարժեք քայլեր փորձել անելով հաստացի մեր հայրենակիցները հայտնում են ծուղակում։ Այդ պատճառով պետք է աչալուրջ լինել և չգնալ նման քայլերի, որոնք կարող են ունենալ ավելի ծանր հետևանքներ։ Շնորհակալություն Վահե, մեզ հետ Վահե Ավանեսյանն էր, մեր մոսկովյան թղթակիցը։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հեռախոսազրույցում քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը և հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին վերաբերող հարցեր։ Կրեմլի հաղորդագրության մեջ նշվում է, որ Թուրքիայի նախագահի խնդրանքով Վլադիմիր Պուտինը տեղեկացրել է նոյեմբերի 26-ին Սոչիում եռակողմ հանդիպման հիմնական արդյունքների մասին։ Խոսվել է Երևանի և Բաքվի փոխգործակցելու կարևորությունից, տարածաշրջանում կայունության ապահովման համատեքստում, նաև սահմանազատման և սահմանագծման մեխանիզմների ստեղծումից։ Այս տարվա սեպտեմբերին Երևանում կայացավ Տաշիր գրուպի նախագահ Սամվել Կարապետյանի և նրա գործընկերների կողմից հիմնադրված Հայ գործարարների ասոցիացիայի գլխավոր բիզնես ֆորումը։ Ֆորումի նպատակն էր նպաստել Հայաստանի տնտեսական պոտենցիալի զարգացմանը և խթանել երիտասարդների բիզնես ծրագրերին։ Այժմ ասոցիացիան իր կազմում ստեղծում է գործարար կանանց ակումբ, որի նպատակն արդեն ավելի հասցեական է՝ աջակցություն բիզնեսով զբաղվող հայ կանանց և աղջիկներին։ Ակումբի առաջին նիստը կայացել է Մոսկվայում, որին աշխատանքներին հետևել է իմ գործընկեր Վահե Ավանեսյանը։ Ես տիպիկ հայկին եմ, ում տեղը խոհանոցն է, ուղղակի իմ խոհանոցը մասնագիտական է։ Հայտնի ռեստորատոր Գայանե Բրեյովան իր խոհանոցը բիզնես է դարձրել 40 դար առաջ։ Այս ընթացքում նա ականատես է եղել մի քանի ճգնաժամերի ու դրանց հաղթահարման սեփական ուղին է ունեցել։ Ստեղծել է նոր ռեստորաններ ու մի շեշտը դրել հայկական ուտեստների վրա։ Այսօր նա իր փորձով կիսվում է գործընկերների հետ, երիտասարդների մոտիվացնում չվախենալ ու գործել, իսկ այդ տղամարդկանց հանգստացնում է։ Բիզնես մտնելով կանայք ընտանիքը չեն անտեսում։ Գործարար դառնալով կամ մեկ որևէ այլ ոլորտում ակտիվորեն իրեն դրսևորելով, կինը ոչ մի դեպքում չի դադարում օջախի պահապանը լինելուց։ Ավելին, ժամանակակից պայմաններում հայ կինը դրսում ինքնադրսևորվելու շնորհիվ կարող է ավելին տալ ընտանիքին, որքան էլ դա տարօրինակ հնչի։ Հիմա կարելի է ասել, կանանց դրաշրջանն է սկսվում։ Կանայք ներկուստ ավելի ուժեղ են դարձել, պատրաստ են դիմել ռիսկի ու ստեղծել նորը։ Իսկ հայ կանայք միշտ են աչքի ընկել այդ հատկությամբ, ուղղակի հիմա հնարավորություններն են ավելի լայնացել։ Հայ գործարարների ասոցիացիայից կից կանանց ակումբի ստեղծման գաղափարը պատահական չէ առաջ եկել։ Երևանում անցկացված բիզնես ֆորումի շրջանակներում հայտարարված ստարտափ նախագծերի մրցույթին ներկայացված հայտերի մեծամասնության հեղինակները կանայք են եղել։ Մեզ համար շատ կարևոր էր ասոցիացիայից կից կանանց ակումբ բացել, որպեսզի հայ գործարար կանայք ծանոթանան, փորձ փոխանակեն, պատմեն իրենց հաջողության պատմությունները և թե ինչպես են դժվարությունները հաղթահարել։ Անշուշտ նոր սերնդին փորձառության փոխանցումը գործարար համայնքի համար առանձնակի կարևորություն ունի։ Այսօր մեր ակումբի առաջին նիստն է, հավաքվել են բավական մեծ թվով թե սկսնակ, թե արդեն հաջողությունների հասած հայ գործարար կանայք։ Հույս ունենք, որ մեր ակումբը շատ շուտով կնլայնվի և ձեռք կբերի միջազգային կարգավիճակ։ Հայ գործարար կանանց ակումբը ֆորմալ առումով արդեն միջազգային է, քանի որ այնտեղ ընդգրկված են երկու երկրների՝ Հայաստանի և Ռուսաստանի բիզնես համայնքների ներկայացուցիչները։ Միջոցառումները հերթափոխով անցնելու են մեկ Մոսկվայում, մեկ Երևանում։ Շուկաների միասնական շրջանակում գտնվելը նույնպես թելադրում է ակտիվ
ընդունելությունը համահավասար բաշխել։ Մեզ համար կարևոր է համարժեքորեն նպաստել բիզնես մթնոլորտի զարգացմանը եւ դրանց մեջ հայ կանանց ընդգրկմանը, ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում։ Բայց մենք ուզում ենք, որ հայ բիզնեսի ներկայացուցիչներին ճանաչեն ոչ միայն այս երկու երկրներում, այլ դուրս գանք ավելի լայն շրջանակներ։ Ակումբի առաջին իսկին փորձառու գործարար կանայք խորհուրդներ էին տալիս նրանց, ովքեր նոր են պատրաստում սկսել իրենց գործը։ Աղջիկները բավական հետաքրությամբ էին լսում եւ բազմաթիվ հարցեր ուղում խոսնակներին։ Հղամարդու հայացքով դիտելով այս ամենը նկատեցինք, որ կանանց վերջնական նպատակը միևնույն է՝ երջանկությունն է։ Պետք է ընտրել այնպիսի բիզնես ուղղություն, այնպիսի գործընկերներ եւ այնպես կառավարել, որ հոգեպես բավարարված լինես այդ գործից։ Գուցե այս խորհուրդները ոչ միայն գործարար կանանց են վերաբերում։ Բայավանիսյան Վլադիմիր Եսայան, Մոսկվա, Շանթ Նյուզ։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանը դեկտեմբերի 3-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկին։ Վահագն Խաչատուրյանը բարձր է գնահատել տեխնոլոգիաների ոլորտում Բելարուսի ունեցած փորձը և ձեռքբերումները և համոզմունք հայտնել, որ կան բոլոր նախապայմանները երկու երկրների միջև այս ոլորտում համագործակցության նոր հնարավորություններ ներդնելու և ամրապնդելու համար։ Դեսպանը նշել է, որ բելարուսական կողմը հետաքրքրվել ված է ամրապնդելու համագործակցությունը հատկապես բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Ալեքսանդր Կոնյուկ առաջարկել է ըստ ուղղությունների մշակել համագործակցության ալգորիթմ և աշխատանքներ տանել դրանց իրականացման ուղղությամբ։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է եղել երկու երկրների ինժեներական լուծումների փորձին և տեխնոլոգիական կենտրոնների գործունեությանը։ Այլ թեմաներ դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Ադրբեջանի ոստիկանությունը դեկտեմբերի 1-ին բռնության միջոցով ցրել է Բաքվի կենտրոնում խաղաղ բողոքի ակցիան, ձերբակալելով տասնյակ ցուցարարների, որոնց թվում եւ ընդդիմության առաջնորդ Թոֆիկ Յաղուբլուին։ Այս մասին ասվում է միջազգային իրավապաշտպան Human Rights Watch կազմակերպության հայտարարության մեջ։ Ադրբեջանի իշխանությունները հերթական անգամ լկտիկ համահրանք են դրսևորել խաղաղ բողոքի ակցիաներ անցկացնելու մարդու իրավունքի նկատմամբ եւ բռնություն են կիրառել ճնշելու այլախոհությունը։ Իշխանությունները պետք է անհապաղ, անաչառ և մանրամասն հետաքննություն իրականացնեն իրավապահների վարքագծի վերաբերյալ և պատասխանատվության ենթարկեն խախտումների համար պատասխանատուներին, ասել է Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի փոխտնօրեն Գյորգի Գոգյան։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ չի ընդունում որևէ մեկի կարմիր գծերը Ուկրաինայում ստեղծված իրավիճակի համատեքստում, որի մասին խոսել է Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինը։ Հարցին, ինչպես կանխել Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, Միացյալ Նահանգների նախագահը հավելել է, որ հույս ունի Պուտինի հետ երկար զրույց վարել։ «Մենք վաղուց գիտենք Ռուսաստանի գործողությունների մասին և ես ակնկալում եմ, որ երկար զրույց կունենանք», ասել է Բայդենը։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահը հայտարարել էր, որ Մոսկվայի համար կարմիր գծերը կլինեն հարևան երկրի տարածքում զենքի տեղակայումը և պետական անվտանգության նկատմամբ այլ սպառնալիքները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտնել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը մտադիր չէ ագրեսիվ գործողություններ ձեռնարկել Ռուսաստանի նկատմամբ։ Նախագահ Պուտինը ուշադրության չի առնում կամ անտեսում է այն, որ ՆԱՏՕ-ն հանդիսանում է պաշտպանական դաշինք, թափանցիկ դաշինք, ասել է Բլինքենը, մեկնաբանելով հայտարարությունը այն մասին, որ Մոսկվան կարմիր գծեր է համարում մասնավորապես ՆԱՏՕ-ի ենթակառուցվածքի հետագա մոտեցումը ռուսական սահմաններին և Ուկրաինայի տարածքում հարվածային համալիրների, ինչպես նաև ձայնային զենքի տեղակայումը։ Պետքարտուղարի խոսքով միակ ագրեսիան, որը վերջին տարիներին տեսել են այդ տարածաշրջանում, ցավոք եկել է Ռուսաստանից սկզբում Վրաստանի, հետո Ուկրաինայի հանդեպ։ Բլինքենը նշել է, որ Մոսկվայի գործողություններն են հանգեցրել ՆԱՏՕ-ի պաշտպանության ամրապնդման, այդ թվում Ռուսաստանի սահմաններին մոտ։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամը շարունակում է անհանգստացնել աշխարհի բազմաթիվ պետությունների։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, նոր շտամը արդեն հայտնաբերվել է աշխարհի ավելի քան 40 երկրում։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի օմիկրոն շտամը հայտնաբերվել է 50 նահանգից առնվազն 10-ում։ Նոր շտամով վարակման դեպքերի մեծ մասն արձանագրվել է այն անձանց մոտ, ովքեր վերջերս այցելել են Աֆրիկայի հարավային երկրներ։ Նոր շտամի տարածման ֆոնին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը խստացրել է երկիր մուտք գործելու կանոնները։ Հաջորդ շաբաթվանից ԱՄՆ ժամանողները, այդ թվում այդ երկրի քաղաքացիները, պետք է կորոնավիրուսի թեստ հանձնեն մեկնելուց ոչ շուտ քան 24 ժամ առաջ, անկախ պատվաստման կարգավիճակից։ Գնացքներում, ինքնաթիռներում և ավտոբուսներում դիմակ կրելը կմնա պարտադիր մինչև մարտի կեսերը։
Ֆրանսիայում հաստատվել է կորոնավիրուսի օմիկրոն շտամով վարակման առնվազն 12 դեպք։ Երկու շաբթի Փարիզում տեղի կունենա պաշտպանության խորհրդի նիստ, որում կքննարկվի համաճարակի դեմ պայքարի լրացուցիչ միջոցների ներդրումը։ Երկրի առողջապահության նախարարության կախատեսումներով Ֆրանսիայում կորոնավիրուսի 5-րդ ալիքի պիկը կլինի հունվարի վերջին։ Երկրի իշխանությունները բնակիչներին կոչ են արել ստանալ բուստերային դեղաչափ։ Խորվաթիայում նկատվում է հիվանդացության նվազում, սակայն երկրի առողջապահական համակարգը շարունակում է մնալ ծանրաբեռնված։ Միևնույն ժամանակ Խորվաթիայի իշխանությունները վստահ են, որ պարտադիր պատվաստման գիտական պատճառ չկա։ Խորվաթիայում նկատվում է հիվանդացության նվազում, սակայն երկրի առողջապահական համակարգը շարունակում է մնալ ծանրաբեռնված։ Միևնույն ժամանակ Խորվաթիայի իշխանությունները վստահ են, որ պարտադիր պատվաստման գիտական պատճառ չկա։ Մեծ Բրիտանիայի առողջապահական ոլորտի մասնագետները զգուշացրել են, որ կորոնավիրուսի օմիկրոն շտամը կարող է երկրում հիվանդացության հսկայական ալիք առաջացնել։ Մինչ օրս Միացյալ Թագավորությունում հայտնաբերվել է կորոնավիրուսի օմիկրոն շտամով վարակման ավելի քան 50 դեպք։ Վարակվածների կեսից ավելին եղել է ամբողջությամբ պատվաստված։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը վերջին անգամ որպես կառավարության ղեկավար տեսողերցով դիմել է երկրի քաղաքացիներին և հորդորել նրանց պատվաստվել COVID-19-ի դեմ։ Պատվաստվեք, կապ չունի դա առաջին պատվաստումն է թե խթանող։ Ցանկացած պատվաստանյութ օգնում է գոնե պաշտպանելով հիվանդության ծանր ընթացքից։ Ցավոք մեզ կրկին դժվար շաբաթներ են սպասվում, որոնք կարող են հաղթահարել միայն ընդհանուր ջանքեր գործադրելով։ Ես ամբողջ սրտով կցանկանայի, որ մենք հաջողության հասնենք։ Կանսլերը շնորհակալություն է հայտնել այն քաղաքացիներին, ովքեր հետևել են կորոնավիրուսի դեմ պայքարի համար սահմանված կանոններին և սահմանափակումներին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում երեք կատարվել է 7438 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 419 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 5.6%։ Կա 963 առողջացած, 25 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 10834 մարդ։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնում են, որ կալանավորվել է ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության նախկին պետ Վարդան Մինասյանը։ Նախկին բարձրաստիճան Պաշտոնյան մեղադրվում է իր ենթակա ստորաբաժանման ղեկավարի հետ առանձնապես խոշոր չափի յուրացում կազմակերպելու և փողերի լվացման հոդվածներով։ Ըստ քրեական գործի Մինասյանը ենթակա ստորաբաժանումների պետերից հավաքագրել է գումար, հանձնարարել այլ անձանց միջոցով փողը մուտք անել բանկերում իր անվամբ բացված հաշվեհամարների նման կերպ փորձելով խեղաթյուրել դրանց ծագումը։ Վարդան Մինասյանի բանկային հաշիվներին մուտք է եղել $1.6 million և 9400 եվրո, նշված է հաղորդագրության մեջ։ Մեր մանկության Տանգոն ֆիլմի հայտնի պատշգամբը և պատմական շենքը ամբողջությամբ շարունակում է փլուզվել։ Շենքի պահպանության ուղղությամբ առայժմ որևէ քայլ չի ձեռնարկվել։ Տարածքը մնում է բաց և առանց սահմանազատման։ Անգամ այս վիճակում Գյումրիում հայտնի այդ վայրը մնում է ամենապահանջված զբոսաշրջային ուղություններից մեկը։ Հայտնի պատշգամբի հարևանությամբ ստեղծված Վարեմ Մարեմ անունը կրող արվեստանոցի երիտասարդները ստանձնել են պատմական շենքի հանրահռչակման և պահպանման գործը։ Կինոյի հայտնի պատշգամբում ավելի են մեծացել քայքայված հատվածները, ներսից ու դրսից շարունակում են 5 գերանները քանդել։ Այն խիստ վտանգավոր է դարձել մարդկանց մուտքի համար։ Պատշգամբ բարձրանալ ու լուսանկարվել չի թույլատրվում, ամեն վարկյան կարող է փլուզվել։ Խարխլված հիմքերով ու պատերով պատմական շենքի միայն ճակատային մասն է համեմատաբար պահպանված, երկհարկանի հսկայական շենքի ներսը ավերակների է վերածվել։ Շատ զբոսաշրջիկներին գրավում է հենց ֆիլմի հետքով գալ Գյումրի ու գտնել այս պատշգամբը։ Շատերը գալիս են ու կանգնում պատշգամբի տակ, հարցնում հենց էս է, թե չէ, որովհետև պատկերացումների մեջ միշտ կառուցված գեղեցիկ վիճակով է ու չեն սպասում, որ նման վիճակի մեջ պետք է գան ու հայտնաբերեն, այսպես ասած, պատշգամբը։ Անմիջական հարևանությամբ քաղաքային այգին է, որտեղ նույն ֆիլմի դրվագների մի մասն է նկարահանվել։ Այդտեղից ավելի պատկերավոր է երևում եզակի ճարտարապետական շենքը։ Հյուրերին հիմա դուր դրկիցի ջերմությամբ հյուրընկալում ու ճանապարհում են պատշգամբի շենքի հարևանությամբ գտնվող նորաբաց արվեստանոցի երիտասարդները, որոնք մարդկանց շենքի ու պատշգամբի պատմությունն են ներկայացնում ու դարձել են փլուզվող շենքի պահապանները, իսկ արվեստանոցն էլ ստացել է Վարեմ Մարեմ անունը։ Արվեստանոցը հենց Վարեմ Մարեմ անունը նախ կապունի ֆիլմի հետ ու միշտ գալիս են հենց անունի համար, երբ հարցնում են Վարեմ Մարեմը, ասում ենք, որ ֆիլմի հետ անմիջապես կապ ունի, որովհետև հենց պատշգամբի հարևանությամբ է գտնվում։
Բարեմարեմ արվեստանոցի տերերը նաև պատշկամբի մոտ ստեղծել են կոլորիտային միջավայր։ Հենց փողոցում են տեղադրել ռեստավրացիայի ենթարկված 100 տարվա հնության կոմոդ ու փայտյա ատորներ, որոնք ֆիլմինը չեն, բայց դրանցով երիտասարդ արվեստագետները ստեղծել են նույն միջավայրը։ Մոտ 100 տարվա ատորներ են, մայրիկի ստատիկի տան ատորներ են, որոնք որոշվեց տեղադրել հենց այստեղ, գալ Գյումրվա ավանդական ֆոտո նկարվել։ Արի, դու էլ ինձ բարեմարե, արի։ Բարեմարե։ Արի, դու բարեմարե ինձ։ Իսկ բոլոր նրանց համար, ովքեր տեղյակ չեն պատշկամբի պատմությանը կամ ցանկանում են տեղում դիտել ֆիլմի ամենահայտնի ու սիրված դրվակը, արվեստանոցի երիտասարդները ստեղծել են QR կոդ, որը փակցված է շենքի պատին։ Իսկ դու Ռուբեն տղա, լուսը բարրել եմ ու պտի բարրեմ, ու ես որից հետո էլ բրի, բարրեմ, բարրե, կբարրեմ, հենց պտի բարրեմ, հապե։ Հիմա շատ տարածված է QR կոդով ու այս նոր արական տեխնոլոգիաները եւ բոլոր ունեն սմարթֆոններ, կարծում եմ շատ ավելի հասանելի է այսպես արագ գտնել, հա, ֆիլմը ոմանք գալիս են, ասում են ինչպես գտնենք համացանցում եւ այլն, ստեղծվեց հենց այս QR կոդը, որի միջոցով նաեւ կկարողանան շատ արագ հենց այդ պահը ֆիլմի տեսնել։ Ռեստավրատոր Միքայել Վարդպարոնյանը պատմաբան Ավետիկ Մելիք Սարգսյանի նախաձեռնությամբ վերականգնել է շենքի դռան վերևի հատվածում գտնվող քարե գրությունը, որը մինչ այս վնասված էր։ Արձանագրությունը փաստում է, որ շենքը կառուցվել է 1879 թվականին Խաչատուր Աբովենցի կողմից։ Այդ արձանագրությունը մինչև վերականգնումը շատ վատ էր երևում եւ նույնիսկ թվականը շատ դժվար տեսանելի էր, իսկ վերականգնումից հետո արդեն ունի իր վերականգնված պատշաճ տեսքը։ Բարեմ մարեմ արվեստանոցը այս կերպ կշարունակի հայտնի բալկոնի ու շենքի պահպանությունը, նորանոր գաղափարներ ունեն, որոնք հերթով կյանքի կկոչեն։ Ասում են, այնքան են Բարեմ մարեմի պատշկամբն ու շենքը հանրահռչակելու, մինչև վերջնականապես լուծվի ճարտարապետական շինության վերականգնման հարցը։ Ալեքսանդր Սարգսյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Այսօր ժամը 11:26-ին Վրաստան-Հայաստան սահմանային գոտու Բավրագյուղից 18 կիլոմետր հյուսիս-արևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.5 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3-4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Հայաստանի տարածքում, Բավրագյուղում, Լոռու մարզի Նորաշեն և Սարչապետ համայնքներում 2-3 բալ ուժգնությամբ։ Այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։